դուք վնասում եք ինքներդ ձեզ յուրաքանչյուրօր, ընդունելով մետաղական և քիմիական տոքսիններ այն սննդի հետ, որը պատրաստում եք ձեր իսկ կացաներում։ Դուք խիստ կանհանգստանաք ձեր և ձեր ընտանիքի անդամների համար, եթե կկատարեք հետևյալ պարզ թեստը։ Վերցրեք ձեր տան միջին չափսի ամենօրյա օգտագործման կացան, լցրեք մեջը 4 բաժակ ջուր և 1 ճաշի գթալ սննդային սոդա։ Եռացրեք մոտավորապես 10 րոպե, ապա սպասեք, որ սառչի մինչև սենյակային ջերմաստիճանի։ Այնուհետև համտեսեք նախ չի եփված սոդայա ջուր, իսկ հետո ձեր կացաներում եփվածը։ Եթե ի տարբերություն չեփած սոդայա ջրի համի ձեր կացայում եփածից զգաք նաև օտար մետաղական համ, ապա զանգահարեք մեզ։ Մեր նպատակն է ձեզ իրազեկ պահելը։